Ya akhir duk detese. Ya hartsi ete djivar chikeknek, ha hetevum em, voroshaki arumov hetevum em, voch shat tens hamakarkvazov. Hey George, hey. Inchpes em gnahatum inch'e ashghatank'e karavarutsyan? Ну нахер вообще сенс ասի։ Այսօր ես կառավարության ցանկանում եմ հաջողություններ այս իրավիճակից, որ մինիմալ կորուստներով մենք դուրս գանք, որտեղ իրականում խնդիրը լուրջ է։ Մինիմալ կորուստներով բոլոր առումով, բայց կառավարության հետ ես շատ հարցերում համակարծիք չեմ։ Ես քիչ առաջ ասացի, որ Նիկոլ Փաշինյանի հետ մեր բանակցությունները մեր ներքին գործն են։ Պարոն Պարտեյան, ի՞նչ է ձեր կամքը Ռոբերտ Քոչարյանի հետ։ 2008-99-ի իրադարձությունները արդյոք որևէ կերպ ժողովրդի դիրքորոշումը ձեր ունեցած տեսակետի հետ համընկնում է։ Ժողովրդի դիրքորոշումը նկատի ունեմ ժողովրդը, օրինակ 2008-ին գիտենք պայքարում էր, դեմեր դուրս եկել, 10 հոգի զոհվեցին 99-ին, գիտենք ինչ է տեղը։ Հարցը կարող եք ձեր ուղղակի։ Ես ուզում եմ իմանալ, նախ ի՞նչն է ձեզ կապում Ռոբերտ Քոչարյանի հետ։ Ինչը կապել է, ի՞նչ նկատի ունեք։ Ուզում եմ իմանալ, ինչու եք։ Դուք ուզում եք ինչի եմ ես միշտ նորթը։ Այո, ի՞նչ է պատճառը, ձեզ առաջարկում են, թե դուք եք պահպանում։ Ես կարծում եմ միշտության մեջ ֆիքսել եմ դա, եւ ինձ թվում է տրամաբանությունը պարզ է։ Հետեւյալն է, նախ եւ առաջ ես ինչպես շատերը չափազան շահագրգռված եմ, որպեսզի մարտի 1-ի հետ կապված հասարակության մեջ ձևավորված հարցադրումներին տրվի մաքսիմալ պատասխան, որպեսզի բաց կողմ չլինի եւ այն համապատասխան նստված չթողնի։ Երկրորդը, ես հարգում եմ եւ գնահատում եմ Ռոբերտ Քոչարյանի ներդրումը եւ ավանդը Արցախի Հանրապետության եւ Հայաստանի Հանրապետության անկախության եւ կայունության գործընթացում։ Երրորդը, 2 տարի է համարյա այս դատական պրոցեսը տևում է եւ հավանական է, որ շատ երկար ժամանակ դեռ կարող է այն տևել։ Այդ իսկ պատճառով ես միջնորդություն եմ տվել, որպեսի խափանման միջոց փող։ Ձեզ դիմել է ինքը ձեր նախաձեռնություններ։ Քաղաքական հետապնդում է, շատերն ասում են դա հետապնդում է։ Հետևանորոգ չի բախվում հասարակության հետապնդականքի։ Հանքը ձեր հանդեպիլոջը շատերը ներկայացնում։ Քաղաքական հետապնդումը հասարակական հետապնդումն է։ Նախաձեռնը քաղաքական հետապնդումն է։ Գիտեք ոնց, ինձ թվում է այս պրոցեսը բավականին գրգռված եւ քաղաքականացված է։ Ինչպես կգնահատեն իմ քայլը, ես հիմա հիմնավորել եմ եւ կարծում եմ, որ յուրաքանչյուրը իր տեսակետը հայտնելու իրավունք ունի, չէ՞։ Որևիցե մեկը չի ասում, արմեղացրեք մեղավորին։ Մենք ընդհանրեն ասում ենք, հաշվի առնելով այս հանգամանքները, որը որ ասել ենք, պրոցեսը կատարեք մեկ այլ կերպ, խափանման միջոցը փոխելու։ Ես պատասխանեցի, բավականին գրգռված եւ քաղաքականացված պրոցես է։ Ես այդ հարցին պատասխանել եմ։ Խորհրդարանի ամբիոնից հայտարարեցիք, որ անորակ վարելիք է օգտագործվել։ Դուք հիմքեր ունեք նման բնում անել և փաստ ներկայացնում եք։ Դուք հետո դատախազությունը ասած ոչ կա տեխնիկական խնդիրներ վարելիքի պատճառով։ Դատախազությունը արժում է ասել, հիմքերով եք բննել, թե դուք ենք հավելել։ Շատ լավ, հարգելիներս, լսել եք նախորդ պատասխանս։ Այո, հայտարել եմ եւ այսօր հանձնաժողովին, փակ հանձնաժողովին բացատրությունը տվել եմ։ Շնորհակալություն ձեզ, շնորհակալություն։ Շատ շնորհակալ եմ ձեզ։ Ոչ, քաղաքականությունով չեմ զբաղվելու։ Դե լավ էլի, դե չի կարելի։ Պարոն Կարապետյան, մի հարց է, եթե կարելի է։
Ես չեմ գնացել ազատել, ես գնացել եմ հանդիպել եմ, միջնորդել եմ դատախազին, որպեսի այն իրավիճակից, որում մենք գտնվում ենք, դուրս գայինք տրամաբանակ։ Այդ հարցը հնչել է, եւ մենք եւ պարոն Փաշինյանի հետ ինչ որ խոսացել ենք, դա մեր ներքին պայմանությունն է, շատ շնորհակալ եմ, բոլորին լավ հանդիպում։ Ոչ, ես երեք չառաջ օրը հեռախոսով Սերժ Սարգսյանի տոնը շնորհավորել եմ։ Շատ ձեզ լավ տրամադրություն եմ ցանկանում, թույլ տվեք գնամ, շնորհակալ եմ։